Հոգևորականների արձագանքը Տեր Արամ քահանա Ասատրյանի հարցազրույցին։ Ամեն բան կսպասեին նրանցից, ովքեր ուրանում են իրենց հայրենիքը, իրենց եկեղեցին և իրենց հավատքը, հանուն աթոռի ու փողի, սակայն երբեք չէի մտածի, որ հուդաներ դեռ կան և ապրում են Քրիստոսի Սուրբ Եկեղեցում։ Մենք, քահանաներս, պարտավորություն ունենք հնազանդ լինելու մեր հոգևոր առաջնորդներին և անսալու նրանց հորդորներին ու հայրական ցուցումներին ըստ ամենայնի, այլ ոչ թե հանրայնացնելու ինչ-ինչ խնդիրներ։ 30 արծաթը Պետրոսի տաղավարն էր, այնտեղ պետք է մատնեիր հայրական տունդ։ Մատնելուց հետո անգամ Հուդան զգաց, որ կորցրեց իր առաքելական պատիվը և փոխարենը դարձավ մատնիչ։ Երբեք չեմ ցանկանա, որ նույնը դու զգաս։ Հացը, որ կերել ես և ուրանում ես, լավ տեղ չի տանելու քեզ։ Արժանապատիվ եղիր։ Հացը ուրացողին օգտագործում են և հետո իբրև փալաս ոտքերը մաքրում են վրան և դեն շպրտում։ Սա է սպասվում քեզ։